Արմեն Սարգսյանի հրաժարականի դիմումը մտավ ուժի մեջ։ Նախագահի պարտականությունները սկսել է կատարել Ալեն Սիմոնյանը։ Նա այցելել է Բաղրամյան 26 ու հանդիպել աշխատակազմի հետ։ Երկրի նախագահի իշխանության թեկնածուն Վահագն Խաչատրյանն է։ Նա իսպանի Փաշինյանի կառավարությունում նախարար է։ 90-ականներին եղել է Երևանի քաղաքապետ։ Շատ լավ թեկնածու ենք ընտրել, որը որ իր անցած ճանապարհով, իր պարկեշտությամբ շատ համապատասխանում է եւ բավականին լավ կիրականացնի այն պարտականությունները, որը նախատեսվել։ Ալեն Սիմոնյանի խոսքով քննարկել են 5-6 թեկնածություն։ Թեկնածուների մեջ եղել է նաեւ Կին։ Դիտարկվել է նաեւ Ալեն Սիմոնյանի թեկնածությունը։ Այո, եղել է, բայց ես ինքնաբացառում։ Վահագն Խաչատրյանի հետ հանդիպել է քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը։ Դեմ արտահայտվողներ չկային, խմբակցությունը միաձայն է պարոն Խաչատրյանի թեկնածության առումով։ Ազգային ժողովը ըստ ճամանադրության պետք է նոր նախագահ ընտրի նախագահի հրաժարականից հետո ոչ շուտ քան 25 եւ ոչ ուշ քան 35 օր հետո։ Դա նշանակում է, որ падգամավորները նախագահին ընտրելու փետրվարի վերջին կամ մարտի սկզբին։ Նախագահ ընտրելու համար պետք է 81 падգամավորի ձայն, քանի որ քաղաքացիական պայմանագիրը այդքան մանդատ չունի, առաջին փուլում միայնակ նախագահ ընտրել չի կարողանա։ Այդ դեպքում կնշանակվի երկրորդ փուլ, որտեղ պետք է 65 ձայն, ինչն արդեն բավարար է, որ իշխանությունն ընտրի իր թեկնածուին։ Դավիթ Սարգսյան, ժամանակատվական։